Արցախ ազգային շարժման անցած տարվա փորձից հետո փորձը ցույց տվեց, որ իմպիչմենտը առանց փողոցային պերմանենտ ճնշման, իսկ դա վերաբերում է մի քանի օրյա շատ կազմակերպված, շատ համակարգված փողոցային ճնշման, արդյունք չի ունենում։ Հիմա եթե Պատիվ ունեմ խմբակցությունը այս բոլորը հաշվարկել է եւ չի ասում, Դե իրենք ասում են փողոցային պայքարը կսկսենք իմպիչմենտի գործընթացը ազգային ժողով ներկայացնելուց հետո։ Գիտեք, իմ քաղաքական փորձը ցույց է տալիս, որ անկախ բարի նպատակներից եւ բարի ցանկություններից ցանկացած գործընթացի իրատեսականության ջերմաչափը պետք է ունենա յուրաքանչյուր քաղաքական ուժ։ Գործընթաց հանուն գործընթացի, պրոցես հանուն պրոցեսի միշտ կարելի անել։ Դրան տարբեր վերնագրեր կարող են տալ։ Նախընտրական տարի է, փորձ է, չգիտեմ, անհաջող կամ հաջողված կամ մտածված փորձ է, մի քանի քայլ առաջ են նայել, առաջ են տեսել։ Այսօրվա խորհրդարանում գործող իշխանության, գործող վարչախմբի ցինիզմի պայմաններում եւ կարմիր գծեր չունենալու պարագայում ես պրոցեսի հաջողություն վտանգված եմ տեսնում։